Բարև բոլորին, բարի գալուստ Թայթու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Batman Arkham Knight խաղի անցումը։ Նախորդ մասում ուրեմն քաղաքը մի քիչ մաքրտեցինք, միսիաներ կան արեցինք ու եկանք ստեղ ինչ-որ դիրիժաբլ անկե, որտեղ պարզվում է մի հատ մոնստր կա, կրոկ անունը։ Նախորդ մասի ամենավերջի հատվածում տեսանք իրան, հիմա գնում ենք նրա հետևից, մինչ այդ հիշեցնեմ, որ իմ տեսալովակները դուրս են գալիս ամեն օր 20:00-ին առանց բացառությունների շաբաթ եւ կիրակի օրերին նույնպես։ Հիշեցնեմ նաեւ, որ չեք մոռանում կիսվելու ընկերների հետ, ով դեռ բաժանորդ չի առաջի անգամա, դժվարություն չի, կարող եք բաժանորդագրվել եւ իմ հավատարիմ բաժանորդներին խնդրանք ուղակի Facebook-ով կլինի, Одноклассников, չգիտեմ, ինչ կայքով կարող է կիսվեք ձեր ընկերների հետ, ում դուրը կգա, թող բաժանորդագրվի, ես ոչ մեկին ստիպողաբար կամ խնդրելով չեմ ստիպում, որպեսզի իմ ալիքին բաժանորդագրվեն։ Եվս մեկ բան եւ անցնում ենք խաղին, փորձեք մի փոքր ավելի շատ կոմենտը վերաբերվի տվյալ տեսաոլովակին։ Անիմաստ ինչ-որ կոմենտներ կամ չատ մի սարքեք, խնդրում եմ YouTube-ի կոմենտները։ Սա անցանք գործին, կրոկի հետևից են գնում։ Այն մեր ընկերն է։ Այս թեմա չկստե։ Արա ես մենակ ջարդեմ դրանց արխեն, կարանք փոխենք, բայց դե Ռոբինն է էլի կարելի ասել էսի, թե չեմ հիշում անուն ինչ էր սրա, ոնց էլ վաճի լղկում ջոգում ես։ Taking the warden, why not just kill him and escape? Maybe he likes a long lunch? Լմիրը պկողնորոշվենք ուրենք էթ, հա? Այդ կոմով The prisoners have been dealt with. Բացիլ է դռները։ Man, thank you. When I heard those cells unlock, I thought that was it. I need access to that door. Good luck. It uses key cards, two-man rule. As soon as this bird took a nose dive out of the sky, they bailed. Monkey bastards. I'll find them. Nightwing, I'm going after the key cards. Work on getting the survivors off this ship. You got it. I'll check the database, make sure we don't miss anyone. Բայց դուրը բացենք, ինչ որ ասում եմ, մի ախրանիկի մոտակ կլուչները մնաց է, ինչ է եղել։ Master Bruce, it appears when the airship crashed. Երկու բանալիով է բացվում, ոնց էլ տենց հասկացա։ Well, I hesitate to say safety, sir. It is Gotham. Send me their locations. Of course, sir. Though I can only approximate where they landed, you'll need to search for signs of a parachute once you get there. Ste tema ka? I saw it take the warden through the door. It looked seriously pissed. I need to find the key card. Այ, ես սխալ ծխմեցի, բայց դե չնայած մի կոմից էլ ճիշտ է, որտեվ ուլուչենյաներ պետք է որ ունենամ։ Տեխնիկի ուստրոյսը, այս ինչ էր ա։ Այլի շատ կարլա հելը բետ կարսումից ինշկա։ Նրսի լավ բանը վերցինք եսի բոյից ինշկա սպեցյալնի կոմբը սպետրանգըմ ես ինչախի ասենց տալի։ Սո շատ լավ է։ I've accessed internal security. That'll take you right back out the way you came in. Ահա դռները բաց էին, որ կարնակ այդտեղ բանալի գտնենք։
Հիմա ոնց եկել ես, ընենց էլ հետ գնա։ Դի փորձենք գտնենք։ Սյո, աստեղ էլ կարելի ասել մաքրված է։ Հա, այս է։ Այս էլ վերաբերալ է։ Քանի որ կրոկի հետևից ենք կպած, ուզում հասնենք, պտի գնանք։ Ոպա, դզման ատոլ են։ Այս ինչ աստը։ Զագադեշնիկի բաներից է, բայց քրչ ես ժոգում էլ ինչ, ոնց պտի անես։ Այս ինչ աղբեր, էլի զագադեշնիկի թեմաներից աղբեր։ Ավ է դրանց հետո հետագայում, որ հետաքրքրություն լինի, կանցնենք։ Այստեղ ոչ բան չկա, ինչ, եկանք ստե ինչ անենք։ The Iron Heights guard will have landed near here. I need to search for him. Այ ինչ պետք է անենք ախպեր։ Բայց ստեղ չջոգի ես պա։ Աշմ երկու հատ ախրանիկ կան։ Սպատ նայցից եղ դվուղ պրապավշիխ ախրանիկը վախվեր։ Արիս տա ախրանեք, թե մի չեմ տենում ես տա ախրանեք։ Ուր այդ ախրանեք ախբեր։ Հան ոնց եմ կտնելու։ Այս ինչ է։ Այս ինչ է։ Այս այլ է հետ ախրանիկը, չի։ Այս էլ ասում տարածքում է յանի հետի, ուր պտիլնի։ Կթանք մի բանալին, լա, վարջ չկա։ Alfred, one of the guards didn't make it. Notify Cash. Get the body picked up. Of course, sir. Let's hope his colleague found... Մի կարտշկեն կթանք։ Մյուսը որտեղ։ Այս է, մյուսն էլ ստեղ է։ Տեսել ենք կարևորը տեղը։ Այսա կփորձենք այդ մյուսն էլ գտնենք։ Ու այդանք բացենք, այս ինչ ա որ։ Ով ասես, ուր դե ասես կա։ Այանի չիշտ եմ ատե ջարդ եմ սաղի։ Հլա արեք ասեմ էլի ձեզ։ Սատք է կեղթ է, այդ են։
չկա, ինձ կրակել, մրակել չկա։ Օրեն ինչ արեց գեղտը։ Պետո վայտենց։ Ուֆ։ Էս վերջի ուդարը քես։ Սյո, ստեղի հարցը լուծինք։ Չոր բանկար ստե անելու։ Չեմ բաստե հավքվը որ։ Չէս, էս մյուսն եմ ուզում։ Դի դրա մեջ չա մտնմանա, չեմ հասկնում։ Պաժարնի ստանցիա։ Ինչ պաժարնի ստանցիա։ Ալ սպասի, քանի եկե եկել ենք էլի, փորձենք էլ այդ պաժարնի ստանցիայի հարցերը լուծենք։ Ուտի ստեպտիլի։ Աստեղ ենք, լավ կարողա մեջ ելնի։ Չէ, հա մեջ չենք կարող մտնենք։ Արա, հա, հեսա պաժարնիկի չէ էլ տեսի, արա ստեր դու մի ասա։ Դու թրից տեի ծապե, քանի շուտա։ Դու թրից։ Բանչ է պիպլ որ, գովերմենտ կտբեքս։ Ապերենտլի Գոթամ դոզն նիդ ֆայերֆայտերս անիմոր։ Until this happens, then they want us here saving lives. At least someone in this place is looking out for us. Thanks. Stay here. An officer will come and take you back to GCP. Սմոմոնաստե կգան քեզ կտանեն։ Լավ, այս միսիոնը կատարեցինք։ Էլի թեքեցտե։ Մեզ էսա պետք վեց։ Դա տարածքում ինչ որ պտի Ախրանի կլնի։ Եթե ճիշտ տեղում եմ ես։ Այս ինչ է։ Այդ այդ ունց է։ Նայ, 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 կեր, կեղթ էր։ Արես, ինչ ենք անում, ինչ ենք անում։ Իմիջայլես դու մենակ ես մինաց է։ Արդ կես։ Պրծան կես նից։ Աֆիցեր, դու ես աշկիս այդ աֆիցերը, որ ես ման էի գալի, հա։ Դա բայլ, այդ կարտշ կենտուր, որ տետան կրոկը ուբիցի հետևից, որո շատ խոշոր կենթան էրի միջայլուց էտի։ Look, you don't understand. I can't just give you access to the high security area. Giant Heights isn't just... Ասմա ես կես չեմ կարա, այդ կլուչը տամ։ Croc has the warden. Give me the card. Ասմա կրոկը նաչարնիկին տարելա Et aso bakhrena izm zona. When you get in there, we were only doing our job, all right? Sopte et tankakhpe. What's your status? I'm working with Cash to get everyone back to GCPD. When you're done, return to the ship. Croc's not getting away. Etenk shetum yerevit. Ha. Zetal petker. Ընդմեն կրոկի հետը վիծաղթեր։ Կար մի լուսի տակ չնգնենք սերա։ Հան հետաք չկյա սենց։ Արե սով էր արա։ Վաղցրեց արա։ Միշտ մեքենայով ավելի հարմար է, քան ստեսս թռնելով ավատացեք։
Просто թռնելով кайֆա։ Ես քաղաքում տենաս ցերեկ գալիս, հա թե չէ։ Մենք տեղ չենք հասնում, հա ոնց է։ Էլի զագադիշտիկի բաներից է արա։ Ըստ է նայ ախպե։ Հա, բեթմոբիլով պիտի գայինք ա տե երևի։ Լավ, դա դեռ կարևոր չէ, զագադիշտիկները հետաքրքիր է, բայց դժվար է ու ժամանակա տար։ Մի ավելի կարևոր է կրոկին գտնելը։ Ինչ է լավ ուստա քեզ։ Գնացինք հետ։ Արտաշկեք կա արդեն։ Աստեղ ոնց էին եկել։ Բանով, չէ։ Ուր էր։ Տրոսոմյոտ։ Ուրեմն մինչև վերջ տանելու է, մալադես տրոսոմյոտ։ Всё, ախպեր, եկել եմ, կարտաշկեքը մոտս է, այդ դռները պիտի բացենք, ասոբի զոնա է, թե ինչ որ կարող է մենակ կրոկը չի թե ուրիշ կենթանիները լինեն։ Դավայցյու։ Մենտա կարտաշկեքի տեղը։ You miss me. Nightwing, հա, կներեք սրան Nightwing-եր շունցոր։ The security door below is unlocked. We can head deeper into the airship. Yeah. Would want to keep the giant man eating escaped comet. Ահա, բայց կներեք։ Թեքեցի մի ամիտ բանով որ խաղամ են էլ այսի պետ չի էտի ինքը կգա չէ երևի արի արի դունձի պետք ես մենակով աստատ էտ կրոկի դեմը չենք կարա արնենք This cell must be where they held Jones. Guess he wasn't overjoyed with it. Maybe he wanted a window. Արի ուստա։ Արի վերը վլտենա։ Էն ինչ արա։ Էդ ինչ մարդիկ են արա։ Գալիս ես դու թե չէ։ Զորով դիբերեմ քեզ արա, ես չեմ հասկնում։ Չի ֆայմ գա այդտեղից ես։ Արա հետ այդ կենթանին արա, այլ ընդեք կմախքը նայ արա ինչ մեծ է։ Արա քու։ They must be directly ahead. I'll take the floor grate. See on the other side. Որը շի լուրջ թե մայ ախբեր, դրան ինչ ենք անելու մենք։ Որը լնդեն է, յարա։ Որը լստեն է։ Your mutation is aggravated by trauma. There's nothing. Նեյտրալիզուցի կրոկը ուբիցու, հա, չէ, դրան ի՞նչ նեյտրալիզոված։ Ոսում ես քո հոտը զգում եմ։ Որը ես դիպի, որը խելը արես արա, նրա չափը նա յարա։ Որը եկավ։ Ս
հատկացում ենք, բայց արա դրան ոչի բան, հա։ Որա խփում ենք, օրա տվին կարա։ Օրա մոլադեց։ Դավայ, մտանք, մտանք։ Օպա, արա ջուկի շկայֆա, ֆարա դզեց։ Այսքը մեր վեջը չէ, կրոկուբիցա բան, դս մոմենտներ չկա։ Մտանք։ Գոնգին այդ ենց։ Ուֆարա։ Դու վտակ ադա է պարզվում է։ Ապտի է անենք, որ պարնի է հետը կրվենք, ջոգում ես։ Մի ոգով չենք կարմ սրան, ոնց էլ բան ասենք։ Որորորը մտանք։ Ուր։ Ասերանք, հոպ, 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 խպիր արա։ Մտանք, դավայ։ Ուպա, չանի տակին, այդ ենց։ Խոպինք լավ է լողբեր։ Դավայ, մի ատել, մի ատը չանի տակի։ Լավ ծեցում ենք բայց սրան, այդ գիտեք։ Որո, որո, մի կատղիլը, հելը անգստացի ես հակ ասենք որը որից հետո է։ Սխմ ենք էլ էլ ոնց արնում ծխելը։ Ավա դրանց ջոգմ ես կանից հանի ոնց որ աղբեր։ Չանի տակին։ Ավայ մտանք, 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 մտանք։ Ահա։ Ուվ, ուվ, արա։ Որ այս ինչ ենք անում, արա, այս ինչ ենք անում։ Այս ինչ ենք անում, արա, դզեց, այս սերյան նատուրի ունիկալ սերյա։ Որ այս ինչ, կրոկուբիցա։ Ալտ մեկ։ Հա դու կով եք արա, դու վապշե հեջ։ Ուրիշ մարդ կատ է։ Արա լսրան նայ, արա լսրա չապը նայ, արա կերանք դրան ջոգում ես։ Աստեղեց ինչ-որ բամտի բացենք։ Ես գիտա այդի վայրին է պարտվորվեց, այդ կան էլ չէ։ Նաչալնիք, էլ։ Պրգինք կեզ էլի։ There's only one monster here. You're insane! Get your hands off me! You experimented on him, tortured these men. I'm not begging forgiveness from you. Այս կեղտը նայ դրան այդ սարքի ջոգում ես, սմը դու ես մեղավոր։ Seriously, how are we getting Croc out of here? Սմը ոնց ենք տանելու Կրոկին։ Այս տիպի է։ Արախի չենց ես կենթանների սպանում, այլ տանում են աղբեր։ Է, մի ասենք, հա, ունենք խոսքի ծյուրմակա բանման, բերդ հայ խոսենք, բաղում են, բայց դե բերդի պայլը բան չեն էլի, դրանք բերդիս մի օրք պախնեն ու շատ վատ կլինի։ Որ հետի որ մի ռես էլ պախավ լավ չինի, հա։ We got some catching up to do. You're a prisoner, Cash. Կեղտին էլ տարեք, ճիշտ է։
Ասում եմ, ես մի անգամ փախել եմ, մի անգամ էլ կփախնեմ։ Որոնք ես դելու չոփն այի, թքի ոնց որ Godzilla ալի։ You failed to see the bigger picture, Batman. My work was about protecting this country. You care more about those... Ah! Are you crazy? You can't put me next to that monster. Let me out of here. Կեղտին գցել են դրա հետ։ Շարա։ What happened to you was wrong, but you killed people. You have to pay for that. Ասմա քո հետ վատ եմ վարվել, բայց դու մարդ ես սպանել, այնպես որ պետք է պատժվես։ He'll face justice for his crimes. Ասպա բանաչանեք ծուրմին ինչ անեն։ Սկիզբ ասում եմ դու բոլորդ եք մեռնելու։ Սի պիտք է։ Quorum, we're funding your experiments. I want names. Your wants are of no concern to me, Batman. Run along. They always do. You forget, Batman. As a scientist, I love invalidating a flawed hypothesis. It's pretty cozy in here, Bat. You want to come join us? Not feeling it, huh? That's okay. We got the warden here for company. Never got to see Croc up close like this. Look, what happened up there? I heard what those Iron Heights got. So good, nothing left. Gorchun and start and once asked, sir. The night returns, all filled. Արա, ես այն կեղտը, նա արա, ես որ դցայք է, բեզումնի շլապնիկ, արա, ճիշտ է, այսի բան էր, արա, միլիցեր էր, բրնե, կցել էր բագաժդիկները ու դինամիտ էր միացրեպ, դի ասցնենք անջտենք, լրիվ անջտենք, բայց միլիցուն չգտանք։ Ասում է գրքի մեջ է, պատասխանը նայի։ Ուրոքում։ Down the rabbit hole you fall. Ուր ես ինչ ալում արա։ Madness rains from wall to wall. Through the rhyming words we tumble. Where villains toil and psyches crumble. Ոս ֆանտազիային զոր տվեց այլ կեղտը։ Սնգան գրքի մեջ արա։ Welcome to my wonderland. It's time to play a game. I'm here to make you understand what drives a man insane. Տափենք եթե էլ սրանց։ Leave this crazy world you now inhabit. All you have to do is follow the white dragon. Follow. Follow. White rabbit. Շատ չէ կարա. Այդ ու վերջ ինչքան է գալու։ Ուֆորա նկարած ենք, բայց ջարդում ենք։ White rabbit there wallowing. Freedom waits for the one who's following. Ես ինչ ա։ Follow the white rabbit. Следуй за белым кроликом. Հորս կեղտը ստեա, ես էլ նայում եմ, ասում եմ, ի՞նչ ձեռ արա։ Սովոլիչ։ Վելի կրոլիկ ասում է, գնա կրոլիկի հետևից, կրոլիկը ստե գնաց, ուր գնաց կրոլիկը, շատ գիտեմ։ Հա
Ահուրա պելի կրոլի կարա։ Ուր է թամարա։ Չի թողում այս կոմեն կոմետը։ Եսա բելի կրոլի կարա։ Հա, հա, ես արա, տես դեմքին ա բելի կրոլիկ դրած ես, չէ՞ էլ ջոգի։ Փախցրին կարա այս սրան, ջոգիր։ Արա, հա, այդ էր, այդ միլիցեն, արա, ոնց ա բաց ես իսենց արա։ Շլապնիկ ա, էլի, ինչ ասես սրանից։ Որ, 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 ալա, անգիստ արա, ուստա։ Ոշա միլիցեն գրքի մեջ հախպել։ Արա դեղ քեզի խպել է, հա, այա, այա։ Ոպա։ Ոկը։ Այս շիտով գյադըն։ Ահա, շիտով գյադո արձը կարևորը լուծինք։ Ոպ, սատ կցրել ենք սաղին։ Վերջիննա։ Միլիցում պտի պրգենք, աղպեր, ես կեղթը հայեջը թեքմը հաբանալը։ Ստե ա գնաց է։ Չէ, ուրա։ Արալի ստե ա արա։ Հել, ուստա, հել։ Ես ես միլիցին ա ժոգում ես, որի մենք էտքան ման ենք եկ է։ Ա, թեքեց աջորդ էջը արա։ Մատ կթին տուր էլի, կթին։ Hallow's Eve, then Gotham burns. It's here the story twists and turns. The final chapter where we'll find how you, Alice, lost and find. Սատկասնմենք, ալովոր, սատկասնմենք, այք, պախանք, չէ։ Ախապը մի էլ էլ ոնց հանում խպելը։ Կանի սրանց հարցերը լուծեմ։ Նոր կանցնենք շիտով գյադուն։ Ու արի արա։ Արա, արա, արա։ Արա ես եզին են ել է։ Կանաչից զգուշ դիլենք։ Կանաչը մեր գյադենա։ Արալը կյոլի բրնեց արա։ Հակել է մեզ ախ ուզում խպի արա։ Ուստա մենք եկել ենք ես պրգենք դու։ Ուվ արալը նա ինչ ենք անում արա, ոնց եմ սիրում քո կրվելը։ Հանգստացի այկ գիժ։ Ես կա հետևից եմ եկել։ Սո արա հանինք արա։ Հանինք բայց այդ կեղթը թռավ, թե ստե ա։ Այ մի քո վախտը նա եկե։ Քո վախտը նա եկե։ I'll never be like you, Jervis. Ասմե ես քո նման եմ, ասմե ես քո նման չեմ, Jervis. Սկիղթը ջոգին ոնց մեզի գցեց գրքի մեջ հայեր տպրտում էր արա։ Ուշը մեզ միսան էլ հավարտեցինք։ No, this can't be how it ends. There's tea for two. We can still be friends. Սրետ խոսալ կա։ You used police sirens to hypnotize us. I want to know how.
No, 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 no. A magician can't reveal his tricks. I'll keep you guessing just for kicks. Խելա հասրայդ մել խոսա առանձի լսես. Why not brew some tea and snuggle up in here with me? You need help, Jervis. If you want the help, then why so callous? Join me, Batman. Be my Alice. Խելա շունարա էսի. My wonderland is but a dream away. Всё, այդ միլիցուն էլ ազատ ենք. Չէ, պրոբլ. Tea party's over, freak. Start talking. As you can see, I'm balking. I'm still trying to figure out exactly what happened. Sure. Messed with our heads back there. You'll have three masks and one copy of... Հալա, էսա մուտքը. Ելքը, մուտքը, ինչ տարբերություն։ Չչոգի։ Էսի ովա որ։ Չմ ջոգում ովա։ Հարստեից ոնց են դուս գալի արա։ Հրանի լիշը Հատա դես իրան ծարի բացատրի որ ուզում եմ դուս կան Վիխ հետ Ես կոմ ապ դետան Երևի սենց Ահան ոնցոր ուզում ենք I don't think I can listen to that crap. Սխես կանաչ դու. We need soundproof cells in here. You heard the militia. They're saying Scarecrow's got a weapon. They're bluffing. You're working for Riddler. What? You're crazy, kid. Batman's gone crazy, guys. What are you doing, Batman? Back off. Stand down, Batman. Այս ինչ որ բանի վրա աշխատում, հա? Are you sure? Okay, okay. I do famous Enigma. Tell him when Gordon's on his trail. Those dumb trophies of his around the place. That kind of stuff. But that's it, really. I'm not such a bad guy. Սպարզում ենք գիտենք, հա, այս կեղտը որ ուրիշի վրա աշխատում, դավայ, շպրտի դրանը տե. Not anymore. Batman, buddy, you got this all wrong. I'm a triple H. I wasn't working for you. Հալա, վերջապես դուս եկան կարաստեից. Սխվել է առախ ինչ է նստարվը Հալա շուտ դրները բացեք Հետը չր առա Հատ իչ տրակավ դեմս առա Ինչ ունենք տարածքում նենք Հալես ինչ էր այս կանաչ ասենք Հազրուշայմի օբյեկտ Տրաֆեի զագադիշնիկը Չէ դե դրանցից գործն ենք, ես ինչ է, ես կանաչ որ տարս է Հելի զագադիշնիկի բաներից է առայս, գիժանոց է լրիվ Ստե ոչ մի բան չունենք անելու Այս տեղլիկը բամանք այս ինչ է Իսկ ես մյուս տարածքում ծինը վայա վայնա Պրինցպել զադանյա էլ չունենք էլ էլ իսկ վեյով որ նայմ ենք Սպլյուս չոգմ ես Մենակ ես ա մնաց է Իսկ սենց
Սրանք ընթացքից կանենք։ Դե ինչ, այսքանով կավարտենք հարգելներս, մյուս անգամը համար երևի թե կես ասեմ ուր կգնանք, ու կարել այս հրա արձը լուծած, հետո նոր այդ ծինիվայի վայնան 0% էր էլի, հետո նորը տեղ կգնանք, այս էլ կուզինայի անեի, պրոստը չգիտեմ ոնց կարելա։ Չեմ կարա ասեմ, կփորձեմ մտածել այդ ուղությամբ, առանց նկարելու, հետո եթե կստացվի կանենք։ Դուք ամենակարևորը չեք մոռանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես էի Արմանը, հաջողություն ձեզ։